Մեզանում մանկավարժը ուսուցիչը մշտապես արժանացել է մեծարանքի ու հարգանքի, ու թեև կայացման փուլում գտնվող պետություններում արժեհամակարգերը փոխվում են, այդուհանդերձ գիտելիք և կյանքի հմտություններ դասավանդող մարդկանց հանդեպ վերաբերմունքը չի փոխվում։ Հոկտեմբերի 5-ը Հայաստանում նշվում է որպես ուսուցչի օր։ Օրվան նվիրված շնորհավորական ուղերձով Սյունիքի մարզի ուսուցիչներին դիմել էր նաև Սյունիքի մարզպետը, նկատի ունենալով, որ այդ օրը տարաբնույթ միջոցառումներ են կազմակերպվում թե կրթարաններում, թե համայնքներում, Վահե Հակոբյանը մարզի կրթության երախտավորներին այսօր էր հրավիրել հանդիպման և հենց սկզբում ևս մեկ անգամ շնորհավորեց ներկաներին, մաղթելով աշխատանքային հաջողություններ։ Նույն այն է, կրթել մի ապագա Հայաստանի մարդության կարողացում և ապագա զինվոր շարունակեք համիների աշխատանքը ստա, ազնի և միշտ ձեր ուշադրությունը դարձնելով այն մարդասերուտին, որի պատասխանությունը հավասար ինձ ծնողներ է կմեկուկ։ Եվ ես մեր ակամ շնորհակալություն ձեր աշխատանքի համար։ Գաղտնիք չէ, որ Սյունիքի մարզի կրթական համակարգը հանրապետության լավագույններից է, և այդ արդյունքը ապահովվում է իրենց գործին նվիրյալ մանկավարժներով։ Այդ առումով 3 արձանագրվել է հերթական տպավորիչ ձեռքբերումը։ Հանրապետության տարվա լավագույն դպրոցի տնօրեն է ճանաչվել Սյունիքի մարզի Եղեգի միջնակարգ դպրոցի տնօրեն Մերի Գանդալյանը։ Աշխատանքային ձեռքբերումներ արձանագրած ուսուցիչները Սյունիքի մարզպետի կողմից արժանացան շնորհակալագրերի և դրամական պարգևների։ Ոլորտի պատասխանատուները իրենց հերթին շնորհակալություն հայտնեցին Սյունիքի մարզպետին կրթության խնդիրները մշտապես ուշադրության կենտրոնում պահելու և աջակցելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում Սյունիքի մարզպետ Հակոբյանին։ Սյունիքի մարզի լավագույն ուսուցիչներին լինի երիտասարդ տարեց և վաստական վայելած ուսուցչին նկատելու գնահատելու համար։ Մեծապատիվ շնորհակալություն ես։ Եվ բոլոր այն այլերին, ովքեր կարողանում են գնահատել ուսուցչի աշխատանքը։ Մեզ համար շատ հետաքրքիր և շատ թեթև և շատ լարված և մեծ պատասխանատու աշխատանք կատարող ուսուցչին ամբողջ կյանքը մարդը պետք է նկատի։ Մենք սերունդ ենք տալիս այսքանով ասված ամեն ինչ, ամեն մի սերում իր հետ տանում է այն ինչ տալիս ուսուցիչը, բոլոր մասնագետների մասնագետ ուսուցիչը, ես բոլորի ցանկանում առողջություն, և ուրախ վերջանիկ ձեր մասնագետության ուսուցիչ լինել նշանակում է լինել մարդ, մարդը մարդը։ Առիթից օգտվելով Վահե Հակոբյանը ներկայացրեց մարզում իրականացվող նպատակային ծրագրերի ընթացքը, հավաստելով, որ դրանք հետևողական կյանքի են կոչվելու։ Ի դեպ այսօր լրավում է Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանի պաշտոնավարման 1 տարին, ինչին դեռ կանդրադառնանք։Նաև սննդամթերք գնելու հնարավորություն, առողջարար և օգտակար մթերք, որակյալ ապրանք, սպասարկման բարձր որակ, 3-1-ում միայն պրեստիժ սուպերմարկետների ցանցում, իսկ Կապան մոլ առևտրի կենտրոնի նորաբաց մասնաճյուղում նաև աննախադեպ զեղճեր ու գլխապտույտ ցածր գներ, մինչև 500 դրամի զեղճ գարեջրի տարբեր անունների, զովացուցիչ ըմպելիքների և օղու զելյոնայատեսակի մեջ, Պապիրուս ֆիրմայի արտադրատեսականին կարող եք ձեռք բերել մինչև 200 դրամի զեղճով, շպրոտ ձկան պահածոն կգնեք նախկին 550-ի փոխարեն 320 դրամով, մակարոնեղենը 350-ից դարձել է կիլոգրամը 280 դրամ,
երշիկեղենի որոշ տեսակներ նույնպես ձեղջվել են։ Երեխաների շատ սիրելի Kinder ձվիկները 280-ից դարձել են 210, մանկական խոնավ անձեռոցիկները 1050-ից 860 դրամ։ Ընտրելով Prestige սուպերմարկետը դուք ընտրում եք լավագույն ծառայությունը Կապանում։ Այցելեք Կապան Մոլ առևտրի կենտրոն, առաջին հարկ։ Տեղեկացնենք, որ այս ու հետ Կապան Մոլ առևտրի կենտրոնն աշխատում է ժամը 10-ից 19, Prestige սուպերմարկետը ժամը 8:30-ից 22:30. Ամենառոմանտիկ, հուզիչ և հիշարժանորը սիրահարների կյանքում դա նրանց հարսանիքն է, այն կազմակերպելու և անցկացնելու համար իր ծառայություններն է առաջարկում Magic հարսանյաց սրահը, ինքնատիպ, ճոխ ու ներքաճաշակ հարսանյաց զգեստների, կանանց ու աղջիկների, ինչպես նաև երեխաների համար տոնական զգեստների վարձույթ, տարոսիկներ, մոմեր, բաժակներ ու ափսեներ, զամբյուղների, մեքենաների, եկեղեցիների, շշերի, սրահների ծաղկային ձևավորում, տորթերի պատվիրում, մի խոսքով Magic-ն առաջարկում է ամեն ինչ ձեր հարսանիքը անմոռանալի, շքեղ ու կատարյալ դարձնելու համար։ Նորաբաց սրահում կարող եք անցկացնել նաև ձեր նկարահանումները կամ ամուսնական օժիտի բոլոր պարագաները։ Հետևելով նորաձևության ժամանակակից տենդենցին և ցուցաբերելով ստեղծագործական նոր մոտեցում, Magic հարսանյաց սրահը կիրականացնի ձեր ամենաանհավանական երազանքները։ Այցելեք Կապան Մոլ 3-րդ հարկ 301 տաղավար, մանրամասների համար զանգահարել 093 704 947։